սիրելի հայրենակիցներ։ Իմ ծանոթությունը դուդուկին տեղի ունեցավ դպրոցում սովորելու տարիներին, երբ դպրոցական մի միջոցառման մասնակցելով լսեցի դուդուկի «Քաղց Ռութովիչ» ձայնը, որը մի անբացատրելի զգացողություն առաջացրեց իմ մեջ։ Այդ տարիներին ես սովորում էի տեղի երաժշտական դպրոցի ակորդիոնի բաժնում, ծանոթ էի երաժշտական արվեստին։ Ես հասկացա, որ դուդուկը այն գործիքն է, որը համահունչ է իմ էությանը, խառնվածքին ու մտածելակերպին։ Այդ օրը ինձ համար դարձավ ճակատագրական, իսկ շատ շուտով իմ դուդուկի ծանոթությունը վերածվեց մտերմության։ Ես մտերմացա դուդուկի հետ, մենք դարձանք լավ ընկերներ։ Դուդուկը հայի հոգու գանձարանն է։ Այս խոսքերը պատկանում են երիտասարդ դուդուկահար Արտավազդ Թադևոսյանին, որն այս երեկո Բարևի հյուրն է։ Ես ուզում եմ ողջունել Արտավազդին։ Բարի երեկո։ Ողջույն Արտավազդ, արդեն մի փոքր ծանոթացել եմ քո կենսագրությանը, որը շատ կարճ է որպես տարիքային կենսագրություն, բայց այն ինչի դու հասել ես որպես մի 23-ամյա երիտասարդ, կարող եմ միայն հպարտություն պարգևել ծնողներիդ և հպարտություն պարգևել նաև յուրաքանչյուր հայ մարդու, որը կարող է ծանոթանալ քո այն հրաշալի ձեռքբերումներին, որոնց համար երևի մի ուրիշը կարող էր 50 տարի տանջվել, աշխատել, իսկ դու կարողացել ես շատ երիտասարդ հասակում այս ամենին հասնել, նշանակում է քո առջև դեռ շատ դռներ կան, որոնք պիտի բացվեն։ Շնորհակալ։ Երբ ես ծանոթացա ընդհանրապես բացեցի այն ուսումնառության ընթացքում ստուգարկների և քննությունների թերթիկը, որը ինձ տրամադրեց տիկին Գոհարը, Արտավազդի մայրը, ես ուղղակի հիացա, երբ տեսա բոլոր առարկաները, անկախ մասնագիտականից, որտեղ մասնագիտությունը արդեն գերազանց է, իսկ մնացած բոլոր առարկաները, որը վերաբերում է մանկավարժությանը, հայոց պատմությանը, փիլիսոփայությանը, քաղ պաշտպանության արտակարգ իրավիճակներով, այսինքն բանակային այդ իրավիճակին, ռուսաց լեզու և մնացած բոլոր առարկաները, և բոլորը ստուգված և գերազանց գնահատականներով այսպես լեփլեցուն մի հրաշալի էջ, որ նա այսպիսին է, ես պարզապես հասկացա, թե ինչ բան է նվիրումը և ինչ բան է լրջությունը մարդկային էության։ Ես այս 23-ամյա երիտասարդի մեջ տեսա այն լրջությունը, որը նշանակում է աշխատանք, որը նշանակում է տառապանք նաև, որովհետև այսպիսի գնահատականներով Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիան ավարտելը իսկապես բավականին լուրջ նշանակություն ունի մարդու ուսագրության համար, և ուզում եմ անպայմանորեն խնդրել, որպեսզի Արտավազդը ինքը մի փոքր մեզ ներկայացնի այն ամենը, ինչին ինքը հասել, որովհետև դա շատ ավելի ճիշտ կլինի, քանզի մենք այս երեկո ամենքս միասին ծանոթանում ենք Արտավազդի հետ։ Արտավազդ, 1-2 րոպեում ինչ կարող ես ասել այն ամենի մասին, ոչ թե այն ուրեմն մրցանակների, որոնց արժանացել ես, մենք այդ մասին կխոսենք երկրորդ բաժնում, իսկ այն, ինչ քեզ համար նշանակել է դառնալ Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ուսանող, իսկապես այդ պատվին արժանանալ և ամեն ինչ կատարել գերազանցապես հաջողությամբ, ինչ է պետք մարդուն այդ ամենին հասնելու համար։ Գիտեք, նախ ձեր թույլտվությամբ ես կուզեմ շնորհակալություն հայտնեմ այն ուղում, որը ես անցել եմ, և այն ուղու մեջ ովքեր մեծ դեր են ունեցել։ Այս դեպքում իմ դասախոսներին շատ շնորհակալ եմ իրենց, անուններ թվարկեմ, Նորայր Դավթյան, Անժելա Աթաբեկյան, իմ ուսուցիչ Գևորգ Տաբաղյան, իմ վարպետներիս անցնեմ ձեր թույլտվությամբ։ Առաջին ուսուցիչս եղել է Խաչիկ Խաչատյանը, Մերանգյանի սոլիստ է համարվել նա, այո, մենակատար, և շատերը շփոթում են ուրիշ Խաչիկի հետ, բայց ասեմ, որ նա եղել է դասական դուդուկի հիմնադիրներից մեկը։ Այնուհետև պատիվ եմ ունեցել ուսանել դուդուկի մեծ վարպետ Ջիվան Գասպարյանի մոտ, իսկ հետո իմ վարպետիս մոտ եմ ուսանել Գյորգի Մինասովի մոտ, որ ամեն անգամ այդ բառը արտաս, այդ անուն ազգանունը արտասանելից խորը պատասխանատվություն եմ ուզում, այնուհետև կոնսերվատորիայում և ասպերանտուրայում սովորել եմ դոցենտ Գևորգ Տաբաղյանի մոտ։ Շնորհակալ եմ բոլորին, իմ վարպետներին, իմ ուսուցիչներին։ Գիտես Արտավազդ, ես գիտեմ, որ դու բացառիկ այսպես իրավիճակներում, էքստրեմալ կարելի ասել պայմաններում ավարտել ես ասպիրանտուրան, ընդամենը 3 ամսվա ընթացքում, ինչ է պետք երիտասարդին, որտև այս պահին վստահ եմ երիտասարդներին ուշադիր լսում ես, որպեսզի նա այսպիսի թվանշաններով, այսպիսի հաջողությամբ կարողանա ավարտել կոնսերվատորիան և ընդհանրապես 3 ամսում նաև ասպիրանտուրան։ Արդյոք դա մեծագույն աշխատասիրություն է պահանջում, կամ կարծում ես տաղանդավոր ես։ Ես ոչինչ չեմ կարող ասել, ես այդ մասին երբեք չեմ էլ մտածել, երբեք չեմ էլ մտածի, ես ունեմ պատասխանատվություն, նախ ինքս իմ հանդեպ, ես առաջինը հարգում եմ ինքս ինձ,
եւ այդ հարգանքն է բերում դեպի հարգանք դիմացինի եւ այս նվիրումը իմ արվեստին։ Դու խորին շնորհակալությամբ եւ ակնածանքով խոնարհվեցիր քո վարպետների առջեւ, իսկապես մեծանուն վարպետների մոտ բախտ ես ունեցել ուսանելու եւ այն ամենայնիվ կան մարդիկ, որոնք քեզ հնարավորություն են տվել, որպեսզի դու այդ բախտին արժանանաս։ Դրանք քո ծնողներն են։ Ինչպես են հայրասել քո ծնողների մասին։ Ինչպիսի դաս ես դու նրանցից ստացել, խավորապես, որը քեզ այսպիսին է դարձրել Արտավազդ։ Ես միշտ եմ նշում, ես բացառիկներից եմ, որ ունեմ նման ծնողներ եւ քույրիկ։ Գիտեք, խոսքեր չկա, խոսքերը կեժանացնի այդ ամենը, հպարտեմ ամբողջական ի խոսք, հպարտեմ, որ նման ծնողներ եւ քույրիկ ունեմ։ Իրենք գիտեք, աշխատանք արվել է իմ կողմից, արվում է իմ կողմից, պետք է արվի իմ կողմից, բայց այդ օժանդակ լծակը այնքան ամուր է, որ երբեք անմոռանալի է եւ անուրանալի։ Շնորհակալ եմ եթերից իրենց։ Այդտեղը երբեք բաց չի մնում։ Այդ տարածքը մնում է ամենից հարազատը եւ ամենից քաղցրը, որ դու ունես այս աշխարում։ Եվ ես հուսով եմ, որ նրանք մեծապես դերևս կկարողանան ծառայել քեզ, որտեւ դու ոչնչով չես կարող փոխանել։ Այն երջանկությունը, որ դու պատճառում ես ծնողներիդ եւ քույրիկիդ, դա ինչ ասեմ, դա շատ նորմալ է։ Իրականում բոլորը պետք է այդպես լինեին, բայց այն ինչ ծնողն է մատուցում իր զավակին, խոնարհությունը, որով ծառայում է ծնողը իր զավակին, դրան փոխադարձել որևէ մեկը չի կարող այս կյանքում, ուստի պիտի կարողանաս միշտ այդ երախտագիտությամբ շնորհակալ լինես այն մարդկանց, որոնք քեզ նախլույս աշխարհ են բերել, եւ հետո այսպիսի գտասրտությամբ ու ջանասիրությամբ ծառայել են քեզ, որպեսզի դու այսպիսի հրաշալի որդի լինես։